Գյումրիում տեղի է ունեցել լավագույն նախադպրոցական մարզական հաստատություն Սպորտլանդիայի մարզային փուլը։ Միջոցառմանը ներկայան եղել մարզի ու քաղաքի ղեկավար կազմի անդամները։ Հատկանշական է, որ մրցաշարն անցկացվել է երեխաների պաշտպանության օրը։ Կարծում եմ հիանալի զուգադիպություն է հունիսի 1-ին Սպորտլանդիա անցկացնել, հատկապես այն երեխաների հետ, ովքեր ոտք են դնում կյանքի նոր էտապ, դպրոց են պատրաստվում գնալ, այսինքն անհոգ մանկությունից անցնում են ավելի պատասխանատու մի շրջանի, երբ պիտի զինվեն գիտելիքներով, որ վաղը կարողանան այդ գիտելիքները օգտագործել իրենց անձի ճիշտ ձևավորման և նաև հայրենիքի համար մեր երկրի։ Երեխաների տրամադրությունը բարձր է, վարժությունները շատ հետաքրքիր են, ամեն ինչ ուղեկցում է երաշխությամբ, որն էլ կարծես թե լրացուցիչ խտան է, աշխուժություն, ուրախություն, ուրախության համար, դալիջում իրոք տոնական մթնոլորտ է։ Մրցել են տարածաշրջանային փուլում հաղթող ճանաչված 6 թիմ, որոնք ներկայացնում էին Գյումրին, Արթիկը, Մարալիկը, Ախուրյանը, Աշոցքը։ Մարզպետարանի աշխատակազմի ընտանիքի կանանց ու երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Լիլիթ Գորգինյանը կարևորում է նման միջոցառումների անցկացումն ու խոսում նպատակների մասին։ Առաջին հերթին նպատակը նա է, որ ֆիզիկական դաստիարակությունը կարևորենք, որովհետև ցավոք սրտի այսօր երեխաների զարգացման տարբեր խմբերում հանդիպում ենք հիվանդությունների, շատ երեխաներ, և եթե ֆիզիկական պատրաստվածությունը երեխաների մոտ զարգացնենք, ապա մենք առողջ սերունդ կունենանք։ Մարզը սպորտային է, մարզական միջոցառումների պակաս չկա, սակայն ինչքան դրանց թիմն ավելանա, այդքան ավելի լավ կլինի։ Դրանից է վնաս չի լինի, որովհետև մենք ամեն ինչից անկախ մեր ունեցած բազում դժվարությունների մեջ շատ տաղանդավոր ենք, շատ սպորտային ենք, շատ մարզական ենք։ Տարածաշրջանային փուլում հաղթող ճանաչված թիմը մարզը կներկայացնի հանրապետական փուլում, որը տեղի կունենա հունիսի 21-ից 22-ը Երևանում։ Հապետ Հարությունյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։